Բոլոր դասեք հալելույա։ Սա հայրերի օրն է։ Սա մեր Աստծո օրն է։ Մեր հոր օրն է։ Մեր հոր օրն է։ Աստծո խոսքը ասում է, որ Կիրակի օրը ինչ օր է, Սուրբ օր է, Աստծո օրն է, ասում փարաբանելու և երկրպագելու օր է, հաղթության օր է, հաղթություն տոներ տոնելու օր է, Աստծո խոսքը գրում է, որ տոն կատարեք, ինչի համար, քանի որ մեր զատիկը մորթվեցավ, հալելույա, տոն կատարեք, այսօր մենք Կիրակի օրը երբ որ հավաքվում եք սիրելիներ, ամեն մարդ թող իր հարևանին ասի, հարևան ջան, եթե մեմ տոն կատարելու գգաս հետս, գնում եմ տոն կատարելու գգաս հետս, արի գնանք տոն կատարելու, այդանք տոնելու ասում փարաբանելու եկեք գնանք ասում փարաբանելու, սա մի օրա, սա սորն է, այս օրը Հիսուս իր արյունով է գնել, այս օրը սորն է, սա սորա, հայրը, մենք կարդում ենք Հիսուսին, երբ որ ասում էին, որ ինչի ես դու ես Սուրբ օրը գործում, Հիսուս ասում էր, իմ հայրը այսօր է գործում, հալելույա, Աստծո գործը Կիրակի օրն է, Աստծո փառքը Կիրակի օրն է հայտնվում Աստվածի ժողովրդի մեջ, և Հիսուս ասում էր, իմ հայրը այսօր է գործում, Սատանան ասում էր, մի գործի այսօր, ոչ ասում էր, իմ հայրը քանի որ գործում է, ես էլ եմ գործում, հալելույա, իմ հայրը գործում է այսօր, քո հայրը գործում է այսօր, ասա իմ հայրը այսօր գործում է, իմ հայրը այսօր գործում է, մի վախեցեք, Աստված իմ կողմն է, Աստված քո կողմն է, հալելույա, ասա Աստված իմ կողմն է, ով այն ձի հակառակ, ով կար այն ձի հակառակ կանգնի, սրներ ասեք ինչ որ ասում եմ, Հիսուսի անունովը, քանի որ Աստված իմ կողմն է, հիվանդություն ինձ չի կարա հակառակ կենա, նեղություն ինձ չի կարա հակառակ կենա, մեղքը ինձ հակառակ չի կարա կենա, որովհետև Աստված իմ կողմն է, Աստված ոչ միայն իմ կողմն է, հապա Աստված կենթանի է իմ մեջ, հալելույա, որքան մարդիկ կան, որ Աստված իրաց մեջ է բնակվում, թո ձեր բարձրացնեն, հո հալելույա, Աստված իմ մեջ է, մի վախեցեք սիրելիներ, մի վախեցեք ասելու, որ Աստված իմ մեջ է բնակվում, ամեն նրանք, որոնք որ Սուրբ Հոգիով մկրտված են, Աստված բնակվում է իրանց մեջ, և ինչի համար Աստված բնակվում քո մեջ, որ քեզ ազատի քո բոլոր թշնամիներից, ամեն, Աստված իմ մեջ է բնակվում, որ իմ ոտքերը դնի Սատանայի բոլոր զորությունների վրա, ոչ իմ աստությունով է և ոչ զորությունով է, հապա Սուրբ Հոգիով է, որ բնակվում է իմ և քո մեջ, ամեն, հալելույա, ես ուրախ եմ, որ ինձի հետ եք, որ մենք Աստծո հետ ենք, և որ մենք Աստուն ասում ենք Աստծո խոսքին, ամեն, մենք Աստծո հետ ենք, և որ մենք Աստծո հետ ենք, ոչ մեկը չի կարա քո դեմ կանգնի, ոչ մեկը, ոչ երկնքում, ոչ երկրի վրա, ոչ դժողքում, Հիսուսն է Տերը երկնքի, երկրի և դժողքի, շատ մարդիկ ասում են, որ այս աշխարհի աստվածը, ոչ, նա այս աշխարհի աստվածը չի, նա դատապարտված է, դժողքն է իր տեղը, և ոչ էլ ինքը դժողքի տերն է, Հիսուսն է Տերը, հալելույա, Աստծո խոսքը գրում է, որ ամեն ծունգ պիտի ծնրադրի և ադավանի, որ Հիսուսը Տեր է, ամեն ծունգ, ամեն ծունգ, և երկնքում, և երկրի վրա, և դժողքում, հալելույա, հալելույա, ես զորավոր եմ, գիտեք ինչ եմ զորավոր, ոտև Աստված կկրեմ իմ մեջ, ես զորավոր եմ, դու զորավոր ես,
դու բան հիմա պակասություն չունես, քանի որ աստված ունես։ Այն աստվածը, որ լցնում է երկինք և երկիր, նա բնակվում է քո մեջ, որ քեզ լցնի, և դու բան հիմա պակասություն պիտի չունենաս։ Հալելույա։ Ճշմարիտ եմ ասում։ Աստված ճշմարիտ է ասում, ես իրա խոսքերն եմ ասում։ Հալելույա։ Ասում ով Հակոբ, եթե կրակի մեջով ասես, կրակ քեզ չի այրի, եթե ջրերի մեջով ասես, ջրերը քեզ չեն կարող ծածկել, ինչու, որովհետև ես բնակվում եմ քո մեջ։ Որտեղ Հիսուսը հրաշքներ և նշաններ չարեց, դուք գիտեք Հիսուս որտեղ հրաշքներ նշաններ չարեց, մի քիչ բարձրացրու միկրոֆոնը, շատ քիչ, որտեղ Հիսուսը հրաշքներ և նշաններ չարեց, ով է հիշում, թե որտեղ Հիսուս հրաշքներ և նշաններ չարեց, որտեղ չարեց, Հիսուսը իր ժողովրդի մեջ, որտեղ որ ինքը մեծացել էր, այնտեղ հրաշքներ և նշաններ չարեց։ Ովքեր են իր ժողովուրդը այսօրվա։ Իր ժողովուրդը, որտեղ Հիսուս մեծացել էր, իր ժողովրդի մեջ Հիսուս հրաշքներ և նշաններ չեն անում։ Սրանք, սա աստծո ժողովուրդն է, որտեղ Հիսուս մեծացել է, որտեղ մարդիկ ճանաչում են Հիսուսին, բայց Հիսուս այնտեղ ոչ մի բան չի կարում անի։ Հիսուս անում այնտեղ, որտեղ իրան հավատում են, որտեղ իրան իրավունք են տալի, որտեղ ասում են, ով Աստված, դու ես իմ Աստվածը, ես բանի մեկ կարություն պիտի չունենամ։ Իր ժողովուրդը պետք է ճանաչեր իրան, որպես ինքը բանի մեկ պակասություն չունենար։ Մենք Աստծո ժողովուրդ ենք, և շատ կարևոր է, որ մենք Աստծուն ճանաչենք կենդանի, որպեսզի նա մեր մեջ քայլի և գործի։ Չլինի, որ մենք էլ են ժողովրդի նման լինենք, որտեղ Հիսուս ոչ մի բան չի կարողանում անի։ Հիսուս երեկ և այսօր և հավիտյան նույնն է։ Ամեն։ Տիրոջ հոգին, մարգարեության հոգին է, ես մարգարեության հոգին ունեմ, դու մարգարեության հոգին ունես, քանի որ դու տիրոջ հոգին ունես, դու մարգարեության հոգին ունես, նա որ քո մեջ է, ամենից մեծ է, նա որ քո մեջ է, քո թշնամիներին պետք է քսի քո ոտքերի տակ, ովքեր են քո թշնամիները, այս աշխարհի բոլոր տեսակի նեղությունները, որոնք նեղություն են բերում քեզ սկսած երևացող հիվանդությունից մինչև վերջ, որոնք արգելակում են քեզ ուրախ և զվարթ ապրելու, դա քո թշնամիներն են, և տիրոջ հոգին քո մեջ է, որ քո թշնամիներին քո ոտքերին պատվանդան դնի։ Տերին իմ տիրոջս սավ, ի՞նչ սավ, նստիր իմ աջ կողմս, ես քո թշնամիներին քո ոտքերի պատվանդան պիտի դնեմ։ Ամեն, Աստված Իսրայելին ինչ էր ասում, դուք լուր կեցեք, այսօր ես պիտի պատերազմեմ, Աստված ինչ ասում, դուք լուր կեցեք, ես այսօր պիտի պատերազմեմ, պատերազմը Աստուննա, ամեն, այն Աստված, որ բնակվում է իմ և քո մեջ, նա պատերազմող Աստվածա, նա պիտի պատերազմի քո պատերազմները, նա քո թշնամիներին քո ոտքերի պատվանդան պիտի դնի։ Հալելույա։ Հալելույա։ Գիտեք սիրելիներ, Տերն իմ տիրոջս սավ, Դավիթ ասում էր, Տերը իմ տիրոջս սավ, նստիր իմ աջ կողմս, ես քո թշնամիներին, խոսքը վերաբերում է Սուրբ Հոգուն, որ Սուրբ Հոգիով ես քո բոլոր